Այսօր մեր հյուրն է Հայաստանում Ինտերի պաշտոնական ֆանակումբի նախագահ հիմնադիր Էդգար Պետրոսյանը։ Առաջին տարին մենք գրանցվեցինք, 27 անդամ ունեինք ընդամենը այդ ժամանակ։ Այս պայմանությամբ կարող եմ ասել, որ ավարտված մրցաշրջանի համար գրանցված 92 հոգի է եղել, պաշտոնապես գրանցված։ Գնացել էինք Չեմպիոնների լիգայի կիսաեզրափակիչը 4-3-ը, գնացել էինք Ինտեր Լացիո, Ինտեր Նապոլի, ամենահիշարժաններից մեկը եղել է, որ գնացել էինք բավականին մեծ խմբով 20 թվականի Միլանյան դերբին։ Ինչպիսին է ձեր շփումը Մխիթարյանի հետ, ինչ որ հարցերով օգնել է եւ հանդիպել եք արդյոք նրա հետ։ Հանդիպել ենք անցյալ ամառ։ Ինտերը այսօր, ինչպես շատերն են հումորում ասում, մեր հայկական ֆուտբոլի միակ կամ եզակի լուսավոր կետն է Ինտերը։ Ես կանխատեսում եմ 3-2 Ինտերի հաղթանակ։ Ճիշտ ասած ուզում եմ ես նույն բանը ասել, բայց այդ դեպքում կասեմ 3-1։ Ողջույն ֆուտբոլային հանրությանը, 2 օրից տեղի կունենա Չեմպիոնների լիգայի եզրափակիչը, 30 տարի ֆուտբոլ եմ դիտում եւ չեմ հիշում Հայաստանում, որպեսզի Փարիզ Սեն-Ժերմանի երկրպագու հանդիպեմ եւ վստահ եմ, որ երկրպագուների 99%-ը երկրպագելու է Ինտերին եւ Մխիթարյանին։ Այսօր մեր հյուրն է Հայաստանում Ինտերի պաշտոնական ֆանակումբի նախագահ հիմնադիր Էդգար Պետրոսյանը։ Էդգար, ողջույն։ Ողջույն։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Ես գիտեմ, որ արդեն 9 տարի որ գործում է, չէ՞, ֆանակումբը, պաշտոնական, հետաքրքիր է ինչպես եք դարձել պաշտոնական, ինչպես է ստեղծվել ֆանակումբը եւ ովքեր են եղել առաջին հիմնադիրները։ Ստեղծել ենք 2016 թվականի մրցաշրջանի ժամանակ, 16-17 թվականի, այսինքն հաջորդ տարի կլինի արդեն 10 տարի, ինչ պաշտոնական գործում է մեր ֆանակումբը։ Միտքը եկել է պարզապես միավորել բոլոր Ինտերի սիրահարներին Հայաստանում, ճիշտ ասած առաջի օրերին, երբ որ մտածում էինք պաշտոնական ֆանակումբ հիմնելու մասին, չէինք կարծում, որ այդ քանակի Ինտերի ֆանատներ կան Հայաստանում, Երևանում, ոչ միայն Երևանում, Հայաստանում։ Դիմեցինք Ինտերին, դրական պատասխանը ստացանք եւ 27 հոգով առաջին տարին մենք գրանցվեցինք, 27 անդամ ունեինք ընդամենը այդ ժամանակ։ Այս պայմանությամբ կարող եմ ասել, որ ավարտված մրցաշրջանի համար գրանցված 92 հոգի է եղել, պաշտոնապես գրանցված, հաջորդ տարվա, հաջորդ սեզոնի 20-26 թվականի մրցաշրջանի համար ակնկալում ենք 100-ից ավել։ Այսինքն այդպես հեշտ է դառնալ ակումբի պաշտոնական ֆան կլուբ։ Գիտեմ, որ Բարսելոնայի երկրպագուները այստեղ տարիներ չարչարվում էին եւ ուրիշ ակումբներն էլ ձեզանից բացի ով Մադրիդը հա ունի երևի։ Մադրիդը ունի, ժամանակին Ռոման ուներ, ես գիտեմ, բայց Ռոմայի մոտ ես լսել եմ, որ ինչ որ բյուրոկրատիկ դժվարություններ կար, բավականին մեծ քանակի թղթեր պետք է ստորագրեին, հավաքեին, ուղարկեին։ Չէ, մեզ մոտ շատ ավելի հեշտ էր Ինտերում, շատ ավելի հեշտ ստացվեց։ Մի քանի փաստաթուղթ ենք ստորագրել, վճարում ենք անդամավճարները տարեկան, ստանում ենք մեր նվերները, welcome։ Կարելի է հարցնել ինչ անդամավճարները եւ ինչ եք ստանում դրա դիմաց։ Անդամավճարները տարեկան 12000 դրամ էր, օրինակ անցյալ տարի, այս տարի դեռ չգիտենք ինչ թվերի մասին է խոսքը, բայց ինձ չի թվում, որ ինչ որ էական տարբերություն կլինի։ Եվ ստանում ենք ինչ որ welcome kit, մի հատ փաթ հետ նվերների, ամեն տարի տարբերվում են դրանք։ Հստակ ինչ որ մի նվեր չի ամեն տարի, որ ասենք էլի։ Թիմը աջակցում է խաղերի տոմսերի հարցում։ Հա, իհարկե։ Որ խաղերն եք Ինտերի միջոցով գնացել։ Գնացել էինք Չեմպիոնների լիգայի կիսաեզրափակիչը 4-3-ը, գնացել էինք Ինտեր Լացիո, Ինտեր Նապոլի, ամենահիշարժաններից մեկը եղել է, որ գնացել էինք բավականին մեծ խմբով 20 թվականի Միլանյան դերբին, երբ Ինտերը առաջի խաղակից հետո պարտվում էր 0-2, վերջապես 4-2 վերջում հաղթեցինք։ Շատ անմոռանալի էմոցիաներ էր թողել այդ խաղը, բայց այս կիսաեզրափակիչից հետո Բարսելոնայի դեմ վերապրեցինք նույն էմոցիաները ստադիոնում։ Առավելագույնը քանի տոմս են հատկացրել։ Ինչքան խնդրել ենք, այդքան էլ հատկացրել են, այո։ Այսպես ասեմ, Ինտերի պաշտոնական ֆանակումբի ներկայացուցիչ լինելը թույլ է տալիս տոմսեր գնել, մինչև որ այդ տոմսերը բացվում են հանրության համար։ Այսինքն 1-2 օր շուտ մենք հնարավորություն ունենք տոմսեր գնել։ Մենք չենք ասում, մեզ պետք է այս տոմսերը, մենք պարզապես երբ որ
տոմսերի վաճառքը բացվում է, այնտեղ կա Siamonoi քարտերի քարտապաններ, որոնք հիմնականում իտալացիներ են, եւ կա Interclub քարտապաններ, որոնց համար վաճառքը նախավաճառք է ավելի շուտ։ Վաճառքը բացվում է շատ ավելի շուտ, ասենք 1-2 օր շուտ, քան հիմնական հանրության համար։ Այսինքն հայ երկրպագուների միակ խնդիրը ստացվում է վիզան է, հա, դու ցանկացած պարագայում գրեթե ինտերը խաղել կարող ես։ Ցավոք սրտի, այո։ Ցավոք սրտի, այո, որովհետև տոմսերը շատ, ես չեմ ասի եզրափակչի համար, բայց մնացած խաղերի համար ցանկացած քանակությամբ տոմսեր մենք կարող ենք գնել։ Միշտ եզրափակիչը խնդիր է եղել, միշտ, անգամ լրագրողների համար էլ ոչ միշտ են եղել տեղեր, այս եզրափակչում ինտեր աջակցել է կամ դիմել եք։ Ես գիտեմ, որ մի քանի հոգի դիմել են այն մարդիկ, ովքեր վիզա ունեն։ Այսպես էր process-ը։ Ինտերի կայքում կար մի հատ հղում կար, որտեղ որ գրանցվելով հերթի մեջ էիր կանգնում կոդ ստանալու համար, որի միջոցով UEFA-ի կայքից արդեն կարող ես գնել տոմսը։ Բավականին մեծ քանակությամբ մարդիկ ամբողջ աշխարհում ես գիտեմ, որ գրանցվել էին մոտ ինտերի հաղորդմամբ մոտ 200,000-ից մի քիչ ավել հոգի գրանցվել էին այդ կոդը ստանալու համար, բայց իմ իմանալով իմ տվյալներով մոտ 18,000 տոմս է հատկացվել ընդամենը ինտերին։ Բնականաբար է, որ այսպես ասեմ, Հայաստանից ինտերկլուբերից տարածաշրջանի ես գիտեմ, որ ոչ մեկ չի ստացել այդ կոդը տոմս գնելու համար։ Շփվել ենք Վրաստանի մեր գոլեգաների հետ, շփվել ենք Պարսկաստանի, ոչ ոք այդ կոդը չէր ստացել։ Իմ ճանաչած ամենամոլը երկրպագուներից մեկը ինտերի երկրպագու է, ԱՄՆ-ում է բնակվում, Գևորգը եւ ձեր ֆանակումբից է եւ ես հիշում եմ, որ նա աշխատում էր բոլոր խաղերին, ամենից կամ մեկնել խաղը դիտելու կամ ԱՄՆ-ում առավոտյան զարթնել եւ դիտել, ինչն է այդպես մոգական ինտերի, որ հիմնականում այդ ձեր սերունդը 10 թվականից առաջ է սկսել ինտերը սիրել, չեմպիոնությունից առաջ, չէ։ Որ պահից է հիմնականում երկրպագուների մոտ սկսվել։ Օրինակ, եթե Ռեալի Գալակտիկոսն են սիրում, Յուվենտուսի երկրպագուների մեծ մասը 96 այդ 7 թվականից ինտերի պիկը երբ է եղել։ Չեմ կարող ասել իրականում։ Ես սկսել եմ ինտեր սիրել 90-ականների վերջ, երբ որ Ջորկաևն է տեղափոխվել, դե այն ժամանակ միակ հայն էր, որ ինչ որ հանրահայտ խմբում խաղում էր, հանրահայտ թմում խաղում էր եւ այդպես սկսվեց իմ մոտ եւ շարունակվեց։ Այսինքն 98 թվականից երկրպագում եմ ինտերին։ Կարող եմ ասել իմ կարծիքը, զուտ սուբյեկտիվ կարծիքը, որ այդ Մորինյոյի ժամանակվա թմին 2008-9 թվականներից է սկսել հիմնականում Հայաստանում երևի թե, բայց վստահ չեմ։ Ես 2010 թվականի եզրափակիչն եմ հիշում, Ինտեր Բավարիա, սպորտ ակումբում ենք դիտում եւ երևի թե 80-20-ի հարաբերակցությամբ Բավարիա երկրպագուներ էին։ Ինտեր այդպիսի Հայաստանում մեծ ֆանակումբ չուներ։ Իրականում երբ որ ես նշեցի արդեն, որ երբ որ ստեղծում էինք ֆանակումբը, մենք էլ ենք կարծում, որ մեծ քանակի ինտերի երկրպագուներ Հայաստանում չեն լինի, բայց փաստացի տեսնում ենք, որ կան։ Այսպես ասեմ, Հենոյի ինտեր տեղափոխվելն էլ ինչ որ չափով օգնեց, մի որոշ քանակությամբ մարդիկ էլի եկան հենց Հենրիխ Մխիթարյանի համար մեր մոտ անդամակցելու։ Բայց մեծ մասը հենց իրականում ինտերի ֆանատներ են, ինչպես դուք նշեցիք, Գևորգը, որը որ բնակվում է ԱՄՆ-ում, այս պայդրությամբ ունենք 4 հոգի, 4 անդամ հայ տղաներ, որից մեկը Գևորգն է, որոնք Ամերիկայում են բնակվում եւ անդամագրվել են մեր ակումբում։ Ինչպիսին է ձեր շփումը Մխիթարյանի հետ, ինչ որ հարցերով օգնել է եւ հանդիպել եք արդյոք նրա հետ։ Հանդիպել ենք անցյալ ամառ, երբ որ ինտերը նվաճեց իր 20-րդ չեմպիոնական տիտղոսը, մենք կապնվեցինք Մխիթարյանի հետ եւ խնդրեցինք կազմակերպել հանդիպում հայ երկրպագուների հետ ինտերի, ինչին նա սիրով արձագանքեց, բավականին լավ ջերմ հանդիպում ստացվեց։ Բոլոր անդամները, ովքեր որ ցանկություն հայտնեցին հանդիպել Հենրիխի հետ, հնարավորություն ունեցան շփվել, ինչ որ ստորագրություն վերցնել, նկարվել նրա հետ։ Այդ առումով մենք շատ շնորհակալ ենք։ Բոլորս, իրոք բոլորս շատ ջերմ հիշողություններ մնաց բոլորի մոտ այդ հանդիպումից հետո։ Իսկ Ջորկաևի հետ եղել են հանդիպումներ։ Ջորկաևի հետ ես անձամբ մեկ անգամ հանդիպել եմ, բայց այն ժամանակ դեռ Ինտեր քլաբը գոյություն չուներ։ Դա մոտ մի 12-13 տարի առաջ նա երկար ժամանակ այստեղ էր։ Հա, չէ, ես Եվրոպայում եմ հանդիպել իրեն, այստեղ ցավոք սրտի չեմ կարողացել տեսնել։
Ես նկատեցի, որ վերջին 1-2 տարում, երբ Ինտերը խաղում է գրանդերի դեմ, հայերի սիրած գրանդերի Բարսելոնա եւ Ռեալի, անգամ այդ պարագայում երկրպագուների մեծ մասը սատարում են իրենց ակումբներին, թե Բարսելոնան երբ պարտվեց Ինտերից դժգոհ հողները շատ են, թե Ռեալը երբ խաղում է, երբ Մխիթարյանը դեռ Ինտերում չէր եւ Ինտերը խաղում էր Ռոմայի հետ, ում էի երկրպագում։ Ես 98 թվականից միայն Ինտեր։ Ինչ կասես եզրափակչի հետ կապված, ինչպես եք պատրաստվում, ինչպես եք դիտելու ակումբը եւ ինչ սպասելիքներ կան խաղից։ Սպասելիքները շատ դժվար է ասել։ Օրինակի համար 23 թվականին, երբ Ինտերը խաղում էր եզրափակչում Մանչեսթեր Սիթիի դեմ, ամբողջ աշխարհը ասում էր, որ լավ կլինի, եթե 5-0-ից ավելի փոքր հաշվով պարտվի Ինտերը, բայց տեսանք, որ լավ մրցունակ խաղ ստացվեց։ Ու իրականում ես հիշում եմ Գվարդիոլան խաղից հետո ասեց, որ մենք միայն հաղթեցինք այն բանի շնորհիվ, երբ Լուկակուն 3 մետրից գլխով չկարողացավ դարպասը գրավել եւ խփեց դարպասապայի վրա, գնդակ ուղղեց դարպասապայի վրա։ Բավականին մրցունակ խաղ ստացվեց։ Այս պահին այս եզրափակիչը քիչ թե շատ ավելի բալանսավորված է իմ կարծիքով։ ՊՍԺ-ն շատ լավն է։ ՊՍԺ-ն հունվարից սկսած շատ գերհզոր թիմ է, ինչը չես ասի սեզոնի սկզբի մասին, երբ իրենք դեռ ինչ-որ խաղը փորձում էին գտնել իրենց խաղը, բայց հունվարից սկսած նա շատ հզոր մրցակից է, շատ դժվար է լինելու, հեշտ չի լինելու, քանի որ նաև գիտեք, որ տարեց թիմ է Ինտերը եւ շատ-շատերի համար, այդ թվում նաև Հենրիխ Մխիթարյանի համար երևի թե վերջին կամ նախավերջին շանսն է Չեմպիոնների լիգան հաղթելու, բայց կանխատեսում դժվար է անել, բայց ամեն դեպքում հոգով սրտով ես հուսով եմ, որ մենք հաղթելու ենք։ Ինչի շնորհիվ Ինտերը կարող է հաղթել։ Շատ լավ պաշտպանության մեկ, թիմը արդեն 4-5 տարի է, այսինքն մի ցիկլ է խաղում է հիմնականում նույն կազմով, նույն մարշչի հետ, այսինքն բավականին ամուր կապեր կան ֆուտբոլիստների մեջ, իրանք շատ լավ հասկանում են իրար դաշտում։ Երրորդն էլ այդ ցանկությունը, որ այսինքն այդ հնարավորությունը, որը որ կարելի ասել վերջին հնարավորությունն է մի քանի ֆուտբոլիստի համար, դա կարող է իր դրական ազդեցություն ունել երկի վրա։ Ինտերը ավելի հաջող խաղա, եթե երկրորդ համարի տակ հանդես գա։ Ինձ թվում է, այո, Ինտերը հիմնականում երկրորդ համարի տակ էլ հանդես է գալիս։ Ինքը սիրում է գնդակ պահել, բայց եթե դիմացը այսինքն կան թիմեր, որոնք նույն բանն են սիրում, Ինտերը հաճույքով այդ գնդակը տալիս է, պաշտպանվում է եւ հակագորոների վրա խոցում։ Իսկ առաջիկա 1-2 տարիների ընթացքում ինչ ես կարծում, Ինտերում լրիվ սերնդափոխություն կլինի։ Լրիվ չէ, բայց ամերիկյան տերերը արդեն նպատակ են դրել, որ երիտասարդացնեն։ Արդեն այս տարի ունենք 2 հոգի, մեկը 21 տարեկան, մեկը 23 տարեկան, թե 24, որ արդեն եկել են, ստորագրել են պաշտոնապես։ Պետր Սուչիչ, որը որ Դինամո Զագրեբից տեղափոխվեց 21 տարեկան եւ այսօր հայտարարեցին Լուիս Էնրիկե, որը Օլիմպիկի Մարսելից եկավ, բրազիլիացի վինգերը։ Այսինքն տենդենսը գնում է դեպի երիտասարդացման տնի։ 64-65 թվականների Ինտերը մենք չենք տեսել, կարող ես ասել, որ վերջին 2-3 տարվա Ինտերը պատմության լավագույն Ինտերն է։ Այն ինչ որ ես տեսել եմ, իմ կարծիքով այո, որտեղ շատ բալանսավորված, ստաբիլ ամուր թիմ է ստեղծել Սիմոնե Ինզագին։ Իհարկե Մխիթարյանը հիմա շատ զբաղված է պարապմունքներով, բայց ինչ կմաղթես իրեն։ Մխիթարյանը կմաղթեն, որ այդ գավաթը վերջապես բարձրացնի գլխավերևում եւ ունենա Եվրագավաթների տրեբլ, այսինքն ինքը արդեն հաղթել է կոնֆերենցիաների լիգան Ռոմայի հետ, Եվրոպայի լիգան Մանչեսթերի հետ եւ ես սրտանց մաղթում եմ, որ ինքը Ինտերի հետ նաեւ բարձրացնի այս գավաթը Չեմպիոնների լիգայի։ Համ այն պատճառով, որ ինքը Ինտերը խաղացող է, համ էլ դե մեր Հենոնն է, էլի ուրիշ մարդ չի, որ թե մի հետ ուզում է թող հաղթի այդ գավաթը։ Հենա ջան, այո, աշխարհի բոլոր հայերը քո կողքին են լինելու վաղը եւ Ինտերը այսօր ինչպես շատերն են հումորում ասում, մեր հայկական ֆուտբոլի միակ կամ եզակի լուսավոր կետն է Ինտերը եւ իհարկե վաղը չեմ այսօրը Ալյանս Արենայում կարող է հայերի համար մեծ եւ երջանիկ պատմություն գրվել, սպասենք այդ օրվան եւ վերջում արի փորձենք կանխատեսում անել։ Իհարկե ես գիտեմ, որ սիրած թիմի վրա շատ դժվար է կանխատեսում անել եւ եթե իմ կանխատեսումը հաղթի, դու ես ինձ ինչ որ ֆուտբոլային նվեր անում, եթե հակառակը ես կանխատեսում եմ 3-2 Ինտերի հաղթանակ։ Ճիշտ ասած ուզում եմ ես նույն բանը ասել, բայց այդ դեպքում կասեմ 3-1։ 3-1։ Թող հաղթի գեղեցիկ ֆուտբոլը, բայց թող հաղթի Ինտերը, շնորհակալություն եք, Շնորհակալ եմ։